Բացարձակապես համաձայն չեմ նախորդ հռետորի հետ մի հարցում, 50%-ով համաձայն եմ, 50%-ով համաձայն չեմ։ Ես համաձայն եմ, որ այդ մարդիկ, ում մասին նա խոսում էր, կսովորեն հայերեն։ Բայց ես համաձայն չեմ, որ մենք այդ մարդկանց բաց կթողնենք աշխատանքի շուկա։ Ես կարծում եմ, որ նրանք, եթե այնուամենայնիվ աշխատեն, նրանք պետք է աշխատեն քրեակատարողական հիմնարկում։ Եվ ես հասկանում եմ բոլոր այդ մարդկանց, ովքեր ասում են, իսկ ինչու նրանք քրեակատարողական հիմնարկում չեն մինչև հիմա։ Ես կարծում եմ, ժողովուրդ, որ դա այսօր առավել է ձեզ տեսանելի եւ հասկանալի, որովհետեւ վերջին 8 տարիներին մենք բազմաթիվ մարտահրավերների առաջ ենք կանգնել եւ լուծել ենք, եւ մարտահրավերների առաջ ենք կանգնել, լուծել ենք բազմաթիվ խնդիրներ, ունեցել ենք բազմաթիվ դժվարություններ, բայց այդ ամեն ինչը ուղեկցվել է մի զուգահեռ պրոցեսով, որը շարունակվում է այսօր, այսօր էլ այս պահին տեղի է ունենում։ Մենք պետք է հաշիվ տանք, մենք 8 տարի, այո, Հայաստանը առաջնորդում ենք կառավարության կարգավիճակով, բայց մենք 8 տարի բառից բուն իմաստով կռիվ ենք տալիս, պատերազմում ենք նաև մաֆիայի դեմ, եւ այս ընտրությունները Հայաստանում տարիներ ի վեր հաստատված մաֆիան արմատախիլ անելու վերջին գործընթացն է, եւ մենք այս ընտրությունների արդյունքում ձեզ հետ միասին պետք է գլխովին վերջնականորեն եւ անշրջելիորեն ջախջախենք քոչարանասերժական մաֆիային եւ նրանց մետաստազներ կալուգացի օլիգարխին եւ ԲՀԿ ղեկավար Ծառուկյանին, որոնք Հայաստանի մաֆիայի պատերազմի կուսակցության պարագլուխներն են, եւ մենք իրար հետ պետք է արմատախիլ անենք նրանց եւ կտրենք նրանց Հայաստանի Հանրապետության սրբազան հողից։